2018 թվականից իշխանության կողմից սկսվեց հարձակում հայ առաքելական եկեղեցու դեմ։ Սկիզբ դրվեց ազգային, հոգևոր, քրիստոնեական արժեքների տոտալ ոտնահարման և արժեզրկման։ Հայաստանի Հանրապետությունում եկեղեցու դեմ արշավ չկա, չի եղել և չի լինի։ Իսկ փաստերը խոսում են այլ բանի մասին։ Համոզմունքն է, որ կառավարությունը եկեղեցու ներեկեղեցական հարցերին պետք է չմիջամտի։ Եվ եթե երբ որ մենք ասում ենք, որ մենք եկեղեցու ներքին կյանքի մեջ չենք մտնում, որոշ եկեղեցականներ սրանից եզրակացնում են, ասում են, սա այն նախկին կառավարության նման չի, սա բան է, թույլ կառավարություն, այ եկեք քանդենք այս կառավարության ոտերի տակ, շատ ուժեղ հակահարված կստանա և ծնկի կբերվե, բարձ թե բուն, թե փոխաբերական իմաստով։ Եթե մեր կաթողիկոսը լինեն իր դիրքերում, երբերից են նման օրինք չեն մտնի ազգային ժողով։ Մենք մեր կաթողիկոսին հայ ժողովրդից պաշտպանեինք։ Վերապար Հայրապետի հետ քննարկումների արդյունքում մենք եկանք այն եզրակացության, որ անհրաժեշտ է ստեղծել աշխատանքային խումբ։ Նախարարը մեզ ներկայացրեց, թե կամ կհամաձայնվեք հայ եկեղեցու պատմությունը սահմանափակել 1 տարվա մեջ, կամ այդ էլ չեք ունենա։ Տեսնում եմ, որ դիմացի կողմից ամեն դեպքում կա տարբեր ընկալում, որ ոչ մեթոդը պետք է այլ լինի, մոտեցումը պետք է լինի առանձին առարկայի տրամաբանության մեջ։ Մենք այդպես չենք պատկերացնում։ Տպավորություն է ձևավորվում, որ ընդամենը պատմությունը մեզ մոտ փորձ է արվում շարադրել, համապատասխանեցնելով արտաքին պահանջներին, արտաքին ճաշակներին։ Եվ ամբողջ վտանգը ես կարծում եմ այստեղ է։ Ինչու հիաստափելու պատճառ ունի հոգևորականությունը ժամանակակից Հայաստանը, որովհետև ինչքան Հայաստանում ինչքան որ ընդգծվում է գաղափարական իշխանության գոյության փաստը, այնքան ավելի ակնհայտ է դառնում Հայաստանում հոգևոր կյանքի սակավություն, այսպես ասում։ Հարաբերությունները
կառավարության հետ լավ չեն։ Ուրեմն եկեղեցու հարաբերությունները լավ չեն Աստծո հետ։ Չկա իշխանություն, որ Աստծուց չլինի, եւ եղած իշխանությունները Աստծուց են կարգված։ Հետևաբար ով հակառակում է իշխանությանը, Աստծո հրամանին է հակառակում։ Հայաստանի հանրապետությունում եկեղեցու դեմ արշավ չկա, չի եղել եւ չի լինի։ Նպատակ, որպեսզի մենք իմանանք մեր ամեն մի միլիոնուկես մեր հայրենակիցների հասցեները, տեղերը, մենք չունենք միջև հիմա։ Ով հորձում է շնչել կամ կասկածի տակ առնել հայոց ցեղասպանության իսկությունը, նզովյալ պիտի լինի սերը լեզերում։ Ով հորձում է շնչել պատմական մեր հիշողությունը, անիցյալ պիտի լինի նրա ու նրա ընտանիքի անունն ու հիշատակը հավիտենապես։ Ով պայքարում է եկեղեցու դեմ հավիտենական դատապարտության ու ամբողջ խառնող պիտի հիշի պատմության մեջ։ Այդ ինստիտուտը լավ չեմ հասկանում տարաձայնություններ հոգևոր իշխանության հետ։ Հայաստանի Հանրապետությունում կա մի իշխանություն, ջրերը նույն առվով չեն հոսում։ Այդ ջրերը նույն առվով չեն կարող հոսել, որովհետև դրանք տարբեր առուներ են։ Մենք տարբեր տեսակետ ունենք հնչեցված այդ մտքի առնչությամբ։ Մենք կարծում ենք, որ բոլոր ջրերը մեկ առվով պետք է հոսեն, որպեսի մենք կարողանանք մեր իղձերը, մեր երազները կյանքի կոչել։ Ապրեք, կերեք, ընդուբ մոն վառեք, մնացածը մենք ձեզ համար կանենք։ Մնացածը մենք ձեզ համար արտաքին քաղաքականություններ կվարենք, անվտանգություններ կվարենք եւ այլն, իսկ երկիրը կառավարելու շատ ավելի լուրջ մեխանիզմներ կան, որոնք երկար դարերով գործել են։ Ձեր ինչին է պետք կառավարություն, ձեր ինչին է պետք տեղական ինքնակառավարում, ձեր ինչին է պետք խորհրդարան։ Ձեզ կան թեմեր, օրինակ կան թեմեր։ Գնում էին Կեսարիայում, բան էին անում, օծվում էին, գալիս էին Հայաստանի Հանրապետությունում, դառնում էին ազդեցության գործակալ։ Խեղճ պապ թագավորը միջև քաշեց բերեց Հայաստան, ֆիզիկապես բերեց, բայց այդ ազդեցության գործակալի մասը պապ թագավորից միջև այսօր չի լուծվել, բայց ես համոզված եմ, առաջիկա 1-2-3 ամսվա ընթացքում էլ է լուծվելու։ Հայրենիք անբարոյականները չեն, որոնք փիլոներով եւ վեղարներով փակում են իրենց մեղքի մեջ թաթախված մարմինները եւ հոգիները ու պատսպարվում եկեղեցու պատերի ներքո Աստուն դարձնելով քավության նոխաս։ Շատ սխալ է անում կաթողիկոսը, նրանք իրենց բոլոր գործողությունները պետք է համապատասխանեն երկրի ղեկավարության հետ։ Մեր եկեղեցին բավականին պրոբլեմատիկ կառույց է։ Եկեղեցին նախ եւ առաջ իր որպես ինստիտուտի վերաբերյալ պետք է մտածի, թե ինչ ունի ինքը անելու եւ վերափոխվելու Հայաստանի Հանրապետությունում, որպեսզի այլ ավելի շրջանակների մոտ վստահություն ստեղծի։ Ես իմ գիտակցական կյանքի ընթացքում մշտապես տեսա, որ մայրաթորը ինչից ասեց խոսած, Բայց ասենք եկեղեցական իր հարցերից չխոսած, օրինակ կլինի մի օր մայրաթորը վեր կենա, չգիտեմ, այնտեղ օրինակ զուտ տեսական օրինակ կուսակրոնությունից խոսա։ Զուտ էլի հետաքրքիր է, կլինի մի օր տենց բաներից խոսա, թե չէ մեկ քաղաքական հարցերից է խոսում, մեկ ռազմական հարցերից է խոսում, մեկի ձեր նշած հայտարարության պես ֆեյք նյուզ է տարածում։ Ժողովուրդը մեր հոգևոր դասին ընդունում է մենակ մեռել թաղողներ։ Հարգելի հոգևորականներ, մի քանի հոգի, խիեք
այնպես անում, որ հայ առաքելական եկեղեցու հետևորդը չուզենա մտնի այդ եկեղեցի։ Ժողովուրդ ջան, Երևանի Սուրբ Աննա եկեղեցու մարդիկ կան, որոնք քաղաքական Հայաստանի պատճառով չեն ուզում գնան այդ եկեղեցու, հին եկեղեցու։ Հիմա այս մարդիկ եկել են մեզ ասում են, որ դուք եկեղեցին պղծում եք։ Այ քեզ բան։ Հայաստանի Հանրապետությունում եկեղեցու դեմ արշավ չկա, չի եղել և չի լինի։ Չի կարող ընդհատվել պատմությունը մի ժողովրդի, որի տարեգրությունը զարդարված է աստվածպաշտության և հայրենասիրության հրաշալի վկայություններով։ Հայաստանի Հանրապետությունում եկեղեցու դեմ արշավ չկա, չի եղել և չի լինի։ Եկեղեցին առաջին հերթին պետք է համագործակցի պետության հետ այս իմաստով և ապահովի, ուրեմն, աջակցի պետությանը, որպեսի ստվերից դուրս գա, ուրեմն, ֆինանսական միջոցները, վերջի վերջո քրիստոնեությունը, ուրեմն, չգողության, չկոռուպցիայի, չստվերի մասին է։ Խոսքը գնում է հայ առաքելական եկեղեցու հարկեր չճարելու տասնյակ տարիներ այդ հատվածին, և մենք ինչքան հարկ կարող ենք հավաքել, միգուցե այդ հարկերը հավաքելու դեպքում հնարավոր լինի մեր Ղարաբաղի քույրերի և եղբայրներին օգնություն ցուցաբերենք։ Հերիք եղավ էլի մեր էմոցիաների, մեր պատմության, մեր արդեն իսկ քաղաքական դաշտում գործանելու համար գնալ աշխարհասփյուռ հայրենիքի հայաստահայությունից փող հավաքել, հարստանալ, մոմ ծախել, կոկակոլա ծախել, գինի ծախել, գինու բանը, ռեստորաններ ունենալ ու հարկ չվճարել։ Ես հասկանամ, ինչի պետք է իրանք հարկ չվճարեն, և ընդհանուր առմամբ օրենսդրական առումով մենք պետք է միաթել վերանայենք, հասկանանք, թե ինչով է օրինակ եկեղեցականը, որի թաթիկը համբյուրում են, ավելի օրենքից բարձր, հասարակ գործարարից, որը որ հարկ է վճարում։ Առաջին այս խոշոր հարկատների 500-ակի մեջ է եկեղեցին։ Պատերազմի և COVID-ի դաժան տարվա ընթացքում եկեղեցին վճարել է 378 միլիոն դրամ հարկ, 2021 թվականին 403 միլիոն դրամ, 2022-ին 450 միլիոն դրամ, 2023-ին 435 միլիոն դրամ։ Այս տարին դեռ չի ավարտվել, միայն կա 2024-ի առաջին եռամսյակի տվյալները։ Այս տարվա 3 ամիսների ընթացքում հայ առաքելական եկեղեցին 147 միլիոն դրամ հարկ է վճարել։ Եկեղեցին չի հարկվում, օրինակ չի հարկվում նվիրատվություններից և հանգանակություններից, լավ չի հարկվում, չի հարկվում։ Գնացեք եկեք կրոնական կազմակերպությունների, որի անդամ եք հանդիսանում, դուք հարկեք, հետո գաք եկեղեցու ասեք քննարկենք։ Հայաստանյաց առաքելական Սուրբ եկեղեցին վճարում է Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ սահմանված հարկերը և պետական պարտադիր վճարները։ Չի վճարում այն հարկերը, որոնցից ազատված է Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ։ Արարատ եպիսկոպոս Գալտակչյան։ Հայաստանի Հանրապետությունում եկեղեցու դեմ արշավ չկա, չի եղել և չի լինի։ Հայաստանում ապագա կա, Արցախում կա ապագա։ Արցախում ապագա կա։ Արցախում ապագա կա։
Արցախում կա ապագա։ Հայ ժողովուրդը ունի ապագա եւ մենք միասին կերտելու ենք ազատ երջանիկ եւ հզոր այդ ապագա։ Շնորհակալ եմ։